Ժամանակակից հեքիաթ մեծերի մասին ու մեծերի համար։ Սերունդների միջև դաժան պայքարը, կյանքի ու մահվան փիլիսոփայական մեկնաբանությունը փոքրիկ տղամարդու ողբերգական ճակատագրի միջոցով։ Կարճահասակ Լեոնն իր ամեն երեխայի ծնունդի հետ կարճանում է եւս 39 սանտիմետրով։ 4 երեխաների ծնունդից հետո իր փարթամ ու բարձրահասակ կնոջ համար վերածվելով մատնաչափիկ ամուսնու։ Փոքրիկ մարդու տվայտանքները գեղարվեստական բացառիկ վարպետությամբ բացահայտում են մարդկային հարաբերությունների ամենատարբեր շերտերի խորը հակասությունը։ Ինչպես է ընտանիքը ձևափոխվում երեխայի ծնունդից հետո։ Ինչու է տղամարդու դերը հետզհետե պակասում ժամանակակից հասարակության մեջ եւ ինչպես են զավակները կուլ տալիս ու ի վերջո սպանում իրենց ծնողներին։ Նյումեգը ներկայացնում է ֆրանսիացի ժամանակակից գրող, փիլիսոփա, Հայաստանի բարեկամ Պասկալ Բրուկների երևակայական վեպը աներևակայելի շրջադարձերով։ Իմ փոքրիկ ամուսինը։